Ֆորտունա մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Վանաձորցի փոքրիկներն ամանորյա նվերներ են ստացել։ Այսօր տոնական միջոցառումներն ավարտվել են, իսկ կրթօջախների սաները մեկնել են տոնական հանգստի։ Սարգիս Գոգորյանն է պատմում։ Վանաձորի բոլոր մանկապարտեզներում, դպրոցների տարական դասարաններում և երեխաների կրթությամբ ու խնամքով զբաղվող բոլոր հաստատություններում այսօր ավարտվեցին ամանորյա միջոցառումները։ Ավանդույթի համաձայն այս տարի էլ նշված կրթօջախների ավելի քան 10,000 փոքրիկներ ամանորյա նվերներ ստացան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից։ Այս գեղեցիկ տոնական օրերին իր մեծ ներդրումն է կատարում երեխաների համար։ Օգնություն է ցուցաբերում, աջակից է, մեր կողքին է, որի համար անչափ շնորհակալ ենք։ Մեր երեխաները միշտ լինում են ուշադրության կենտրոնում ու միշտ ուրախություն են ստանում պարոն Կարեն Կարապետյանից։ Ինքը միշտ պատրաստ կանգնած ամանորների կողքին երջանկացնում երեխաներին։ Պատգամավոր Կարեն Կարապետյանը նաև շնորհավորական ուղերձ է հղել երեխաներին ու նրանց հարազատներին, մաղթելով առողջություն ու նպատակների իրականացում, վերահաստատելով իր հավատն ու վստահությունը եկող սերունդների նկատմամբ։ Պատգամավորը նաև մաղթել է, որ երեխաները կիրթ, հայրենասեր ու մեր երկրին արժանի զավակներ դառնան։ Ձևավորած ավանդույթը շարունակվեց և Վանաձոր քաղաքի բոլոր նուհերը և տարական դասարանները ստացան շատ գեղեցիկ ամանորյա նվերներ։ Շատ գեղեցիկ ավանդույթ է և ողջունելի, միաժամանակ ամբողջ ազգագնացության կողմից է դա ընդունված և սպասելի ավանդույթ։ Ձմեր պապիկին առանց նվերի, առանց տոպրակի անգամ մեծերը չեն պատկերացնում և ես չէի պատկերացնում, որ ինչ կլիներ, եթե մենք չստանայինք այդ պարկերը։ Կարեն Կարապետյանի շնորհավորանքն ու ամանորյա անակնկալը բացի Վանաձորից հասել է նաև Լոռու մարզի բոլոր քաղաքային ու գյուղական համայնքների շուրջ 25,000 փոքրիկի, 2 տասնամյակ ձևավորված ու ոչ մի տարի չխախտված, այս և հանուն փոքրիկների ձևավորված մյուս ավանդույթների նպատակն է առավել անամպ ու անհոգ դարձնել երեխաների կյանքը։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակվող կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի ստեղծագործական խումբը Լոռու մարզում էր։ Այցի առիթը հաղորդման հերոս դարձած մեկ ընտանիքի բնակարանամուտն էր։ Նախատոնական հրաշքի մասին առաջարկվող տեսանյութում։ Հոկտեմբեր ամսին Ֆորտունա հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակվեց մի ընտանիքի պատմություն, որում Վանաձորի Երևանյան 90 հասցեի հանրակացարանում բնակվող Լյուբով Ավերկինան բարձրաձայնում էր իր խնամքին մնացած թոռնուհիների և նրանց բնակության պայմանների խնդրի մասին։ Ամիսներ անց կիսաբաց լուսամուտների Family Rescue Fund-ի բարերարների ջանքերով ընտանիքը բնակարանամուտ տոնեց։ Ամանորին ընդառաջ կիսաբաց լուսամուտների ստեղծագործական թիմը անակնկալ մատուցեց ընտանիքին նվիրելով կահավորված բնակարան, ննջասենյակի, հյուրասենյակի ու խոհանոցի կահույքով, իսկ սառնարան գազօջախն ու լվացքի մեքենան կթեթևացնեն տիկին Լյուբայի առօրեական հոգսերը։ Նախարդարեցին տունը, ապա զարդարեցին տոնածառը, երբ ամեն ինչ պատրաստ էր, ձմեր պապի ուղեկցությամբ Կամիլան, փոքրիկ Սյուզին ու իրենց տատիկը ներս մտան։ Ունենք շատ հետաքրքիր և գեղեցիկ անակնկալ կիսաբաց լուսամուտների կողմից, Ամերիկայում գործող Family Rescue Fund-ի կողմից։ Շնորհավորում ենք, այս բնակարանը ձերն է։ Շատ շնորհակալ եմ։ Ճիշտ ասած չեմ հավատում, մինչև հիմա երազի մեջ եմ, չգիտեմ ինչ, շոկի մեջ եմ, չեմ կարող խոսք, չեմ կարում գտնեմ էլի, ինչքան եմ ուրախ, ինձանից արդեն երջանիկը չկա, որ իմ երեխեքը իրանց տունը ունեցավ։ Միշտ մտածում է, ասում եմ աստվածո, մինչև երբ պետք է այդ պայմանները մեր չեմ բացում ցավտանը։
Անակնկալների տարապից ուզված նրանց աչքերում նշմարվեցին ուրախության արցունքներ, ինշան բարի բնակարանամուտի բաժակ բարձրացրին, մաղթելով, որ այս ուրախությունն այցելի նաև իրենց բախտակիցների օջախները։ Ապա հերթահասավ մյուս նվերները բացելուն, որպես կանոն ամենքը նվեր ստացան։ Նոր հարևանների հետ ծանոթանալու, նրանց ուրախությունը կիսելու եկան նաև շենքի մյուս բնակիչները, ի թիվս բազմաթիվ շնորհավորանքների մաղթեցին, որ ամանորը լեցուն լինի հրաշքներով ու բարի լուրերով, իսկ մարդկանց սրտերը լցվեն հույսով ու համբերությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, շարունակում ենք խոսել նաև անակնկալների մասին, որոնք մատուցվել են Վանաձորի փոքրիկներին։ Մանրամասներն Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Ուսանողական հանրակացարանի բնակչուհի ինամյա այս աղջիկը այսպես է բնորոշում ձմեռ պապին ու ամանորը, հրաշքների ու անակնկալների մասին մի ժպիտով է խոսում, ասում է, որ հավատում է, նամակել է գրել ձմեռ պապին, ամենից շատ քաղցրավենիք է սիրում, դա էլ խնդրել է, որ բերի։ Ձմեռ պապն իր ոտքով է եկել ու նվերներ բերել ոչ միայն Ժաննայի, նաև ուսանողական հանրակացարանի բոլոր փոքրիկների համար։ Սիրի թորնիկներին շնորհավորելու ու նվերներ բերելու գործում հեքիաթն իրականություն է դարձել Հանրապետական խմբակցության Վանաձորի ավականու կողմից, ինչպես նախորդ տարիներին անհատապես, այնպես էլ այս տարի այս ասեի բնակիչների առօրյա հոգսերի դժվար ապրելակերպին տոնական տրամադրություն փոխանցելու համար նախաձեռնությունը դարձյալ իրականություն է, երգում են, պարում ու նվերներ ստանում։ Ուսանողական հանրակացարանի 220 մեծ ու փոքր բնակիչների օրը նախատոնական դարձնելուց հետո նախաձեռնողները եղան նաև Լագեր թաղամասի հանրակացարանում, այստեղ էլ երեխաները կանչով են սպասում սիրելի հերոսին և իրենց համար նախատեսած նվերները ժպիտով ընդունում։ Ռայդատատն էլ է հիշում, որ ինքն էլ մշտապես ձմեռ պապին նամակ է գրել։ Այսօր էլ է հավատում ամանորի ու ձմեռ պապի հրաշքին, ցանկությունն է մի քիչ փոխվել, հույսով ապրում է, որ մի օր իրենց բնակավայրը բարելավված կտեսնի։ Ասում է նաև, որ նման միջոցառումները կտրում են առօրյա հոգսերից ու ստիպում հավատալ լավին։ Այս հանրակացարանի 35 ընտանիքների բոլոր երեխաները ևս Հանրապետական խմբակցության Վանաձորցի ավականու կողմից արժանացան նվերների, հենց ձմեռ պապի ձեռքով։ Վերջինս խոստացան նաև, որ անելու են հնարավորը իրենց ուշադրության և հոգացության տակ պահելու համար այս ընտանիքները, գալիք տարում ևս։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար առաջարկում եմ առաջիկա օրերի ընթացքում ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 29-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 29-ի գիշերը կնվազի 2-ից 3 աստիճանով, 30-ից 3-ը նույնքանով կբարձրանա։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9-ից 3-ը մինչև 2 աստիճան ցուրտ, այստեղ հիմնականում կդիտվի առանց տեղումների եղանակ, տեղտեղ կդիտվի անպամացություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 5 աստիճան տաքություն, բավականին ջերմ արևային եղանակ է սպասվում։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11-ից 3-ը մինչև 1 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է մերկասառույց ցածր տեսանելիություն։
Ստեփանավանում գիշերական խատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Այստեղ ևս կդիտվի առանց տեղումների արևային եղանակ։ Երեկոյան քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային եղանակ է սպասվում։ Երևանում դեկտեմբերի 29-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են. Սոտք Քարվաճար, Գորիս, Սիսիան, Վանաձոր, Դիլիջան, Վանաձոր, Ալավերդի ավտոճանապարհներին եւ Արթենյաց լեռնանցքում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից շփտացեք հաճախ, ցտեսություն։